Լոռու մարզպետարանի աշխատակազմի հողաշինության և հողօգտագործման բաժինը մարզպետ Արթուր Նալբանդյանի ներկայացրեց 2015 թվականին կատարած աշխատանքների հաշվետվությունը։ Բաժնի պետ Արտակ Կոհանյանը ներկայացրեց, որ 2015 թվականին օտարվել է 161 միավոր հողամաս 37.3 հեկտար մակերեսով։ Հողամասերի աճուրդներից համայնքային բյուջեը մուտքագրվել շուրջ 78.8 միլիոն դրամ։ Պետական սեփականություն հանդիսացող հողամասերից օտարվել է 5.9 հեկտար տարածք 13.2 միլիոն դրամով։ Հասակալության է տրամադրվել 570.8 գյուղատնտեսական նշանակության հողամաս 1.9 միլիոն դրամով։ Ներկայացվեց, որ Շամլու համայնքում մոտ 40 հեկտար հողատարածք է վարձակալվել արտադրական նպատակներով։ Շահույթը, որ տարեկան կկազմի 5 միլիոն դրամ, կփոխանցվի համայնքի բյուջեին։ 2015 թվականում մարզում օտարվել է 37.3 հեկտար հողատարածք 78.85 միլիոն դրամով, իսկ 2014-ին 21.5 հեկտար հողատարածք 45.76 միլիոն դրամով։ Վարձակալվել է 33.988 հեկտար տարածք 124.2 միլիոն դրամով։ 2015-ին վարձակալված հողատարածքները կազմել են 37.508 հեկտար 146.6 միլիոն դրամով։ Արտակ Կոհանյանը նշեց, որ մարզը հանրապետությունում առաջինն է հողաշինարական գործունեության առումով։ Գլխավոր ձեռբերում է բաժնիկ, ես կցանկանայի դնել, որ համայնքների հողօգտագործման բնագավառում սեփական եկամուտների հավաքագրման գործընթացում լուրջ հաջողությունն է, և ինչու չէ համայնքներում հողային օրենսդրության պահանջների, խախտումների վերացման միտումը։ Հողամասերի նպատակային նշանակության փոփոխություններում կատարվել է շուրջ 583 միլիոն դրամի ներդրում, ստեղծվել է 643 աշխատատեղ, համայնքների բյուջեը մուտքագրվել է 12.684.000 դրամ։ Բաժնի պետերը խոսեց նաև թերությունների ու բացթողումների մասին։ Արտակ Կոհանյանը նշեց, որ դեռևս կան չլուծված հարցեր, որոնք խոչընդոտում են հողերի արդյունավետ օգտագործմանը, դրանցից են հողերի կարգի վերանայումը ու վերագնահատումը, սեփականաշնորհված մանր հողակտորների միավորումը, կադաստրային քարտեզներում տեղ գտած վրիպումների և անճշտությունների ուղղումը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը հանձնարարեց հետևողական լինել բոլոր հարցերում, եռամսյակը 1 համայնքապետերից պահանջել համապատասխան ստուգումների արդյունքները։ Նշեց նաև, որ հողաշինության և հողօգտագործման բաժնի աշխատակիցների շնորհիվ է, որ մարզը 2014-ին հանրապետությունում առաջին էր հողօգտագործման ոլորտում։ Ընդհանուր առմամբ բաժնի աշխատանքներից բայց ուզում եմ նաև իմ մարդկային շնորհակալությունը ձեզ ավելի պարտավորեցնի և կատարված աշխատանքների տեմպերը չթուլացնեք, տեմպերը կրկնապատկեք, որպեսզի մենք 2016-ին հաշվետվություն ներկայացնելիս ավելի լուրջ հաջողություններ արձանագրենք։ Նմանատիպ խախտումներ գրանցվելու դեպքում վարչական իրախտումների օրենքի համաձայն պատժամիջոցները վարչական պատասխանատվություն են նախատեսում, հողերի օտարման կարգը խախտելու դեպքում 150.000 դրամ, հողերի ոչ նպատակային նշանակությամբ օգտագործելու դեպքում 150.000 դրամ, հողերի օգտագործման տրամադրման կարգը խախտելու համար 100.000 դրամ, և եթե ասենք ինքնակամ փոխվում է հողերի նպատակային նշանակություն կամ գործառնական նշանակություն 200.000 դրամի կարգով։ Իսկ աշխատակազմի քարտուղարության պետի տեղեկացմամբ տարվա ընթացքում քարտուղարությունն ամբողջությամբ իրականացնել է իր գործունեությունները։ Այն է մարզպետարանի փաստաթղթաշրջանառության սպասարկումը, Լոռու մարզպետի մոտ կայացած խորհրդակցությունների, ինչպես նաև Լոռու մարզի խորհրդի նիստերի արձանագրումը, հանձնարարականների առաքում նստած հեատերերի, տրված հանձնարարականների կատարման նկատմամբ վերահսկողությունը, աշխատակազմի ծրագրատեխնիկական և համակարգչային տեխնիկական սպասարկումների աշխատանքի իրականացումը, քաղաքացիների ընդունելության նախապատրաստումը,
Էլեկտրոնային փաստաթղթաշրջանառության արդյունավետ կազմակերպումը ոչ գաղտնի գործավարությունը միասնական կարգի կիրառումը, գաղտնի գործավարության ապահովումը եւ այլն։ Հաշվետու ժամանակաշրջանում առցանց համակարգով եւ անձեռն եղանակով մարզպետարանը մուտք եղել 2600 դիմում բողոք առաջարկություններ տեղեկատվական հարցում, որոնցից 173-ը ստացվել են նախագահի աշխատակազմից, ազգային ժողովից, կառավարությունից, նախարարություններից եւ գերատեսչություններից։ Դրանք բոլորը վերցվել են հսկողության, դիմումներին տվել են համապատասխան ընթացք, ժամկետների ուշացումներ չեն արձանագրվել։ Արթուր Ալբանդյան իր գոհունակությունը հայտնեց կատարած աշխատանքի վերաբերյալ, հանձնարարելով ընթացիկ տանում առավել լուրջ ուշադրություն դարձնել մարզպետի, փոխմարզպետների, մարզպետանում գործող հանձնաժողովների, խորհրդակցությունների, արձանագրությունների կազմմանը, ընդունելության եկած քաղաքացիների նկատմամբ լինել բարյացակամ եւ առավել հետեւողական։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։